Men tør seg ikke, men det lever med. Vi snakker ikke med. Fokker er dusjene, og vi har fokker nesen. Sitt kjøp at jeg gjør det, har vakt meg med meg der ikke. Stemmer det kjærmeng. Fokker er ikke helt kjærmeng, ikke det? Der blir marzer en kjennom. Eindig zbaga meg sportor. Shat hajeliye zbaga meke. Kavate hede perele tanelit. Bu yere kote martkarele. Çoğurtle yarış terimge. Çoğurt terkarele yarış terimge. Araçı kote martı karva. Şans da vetin bu yarış terim var bu aney. Areti yev. Laf kareti. Hatta hrele yarışkır veley. Sirdesle sperele rahat da yere. Ama ortamımız ուրախություն է չգիտես ինչ։ Տեղ պապան Ռուսաստանում է։ Իա պապիկը հրադարում է։ Այս տարի չի եղել, որովհետև գործերը լավ է, փող է։ Ամե ախպերս պետք է գնա բանակ, իսկ փող է։ Ինչ ունենք մեծ բոլոր ծագեն։ Էս էլ լավ թռնում է ուտի, ինչպես տեսնում եք։ Չերս մադում բանի։ Սա երեխեքով փող էին հավաքել։ Մենք մեր ընկերոջը տվեցինք, ինքը գնաց առաս։ Լավն է, չէ՞, այդ մեր հավաքած փողը այդքան պետք լինի։ Ինքը մեկ քեսը կա, դան քեսը չեն տա։ Այդ եսիմ հավաքում ենք դես փողերը։ Առնում ենք մեր երկու ամիս չի ձգում։ Հազիվ մեր 10 օր։ Հա, խաղում ենք, հետո ծակում է։ Ուզում եք դիք գնալ։ Ուզում ենք հենց այդ Six. Եթե հավաքական 22000, Հայաստանի հավաքականի տրիկոները համազգեստները բոլորը թանկարժեն։ Լավ, քիչը բանից է ստանում։ Շատ իմաստալից մարդիկ են։ Ինքան հոգսունին որ սա կպատ է։ Ուրական 10 ժամստի հավաքվեմ, նստեմ երստը մեն տունայ բալամ, ոչ մի բան չկ։ Թորները Ռուսաստան են, ընդեղ աստագույն ավարդ են, սովորել են ընդեղ, ընդեղ էլ ապրում են։ Ընդել մարտուկենից գումար չունի իր կրբանում իր տունը երեխային չի կարողանում ամեն օր ինչ որ պահանջում է տա ուրեմն գաղապարապես թուլանում է մարդը երկու տարի է տուն չեն եկել երկուս է իր եկել այդ է մետալի կարո չես կարո ծորը դոսա իր կախբրա կայնածն է ինչ որ բալամ ինչ մոր ինչ որ կարեն կջնջես բալամ է Computer.